Բարև բոլորին, այսօր Մադրիդյան դերբին է, այսօր գնալու ենք դիտելու Մադրիդյան դերբի, որը որ կայանալու է Սաուդյան Արաբիայում։ Այսօր կարծում եմ, որ մենք կարողանալու ենք հաղթել Ատլետիկո Մադրիդին, վստահություն եմ, չգիտեմ, խիստ զգում, մտածում եմ, որ մենք հաղթելու ենք 2-1 հաշվով, զգում եմ, որ գոլերի հեղինակն են դառնալու Գոնսալո Գարսիան եւ Ռոդրիգոն, Ատլետիկո Մադրիդին չեմ փորձի գուշակեմ, եւ բայց ես Պուբիլ եմ ասել այ ժամանակ, չգիտեմ, Պուբիլը կխպի թե չէ, թե չեմ փորձում գուշակեմ, պրոստը օդի մեջ տենց գցեցի։ Ես կարծում եմ, որ մենք այսօր 55% շանս ունենք հաղթելու, մնացած 45-ը Ատլետիկոյի կողմից է։ Կարծում եմ 90 րոպեում ենք հաղթելու, 11 մետրանոցներ չի լինելու։ Մեզ շատ բարդ մրցակից է հանգել, իսկ Բարսելոնան երեկ շատ հեշտությամբ հաղթեց Բիլբաոին, որովհետև Բիլբաոն խայտառակ վատ մարզավիճակում է, ուղղակի նվեր էր դա Բարսելոնայի համար, Բարսելոնան չզգաց իր մրցակցին եւ ուղղակի անցավ Ատլետիկ Բիլբաոյի վրայով, ու նույնը դաժե մենք ենք արել մի ամիս առաջ Բիլբաոյի դեմ, Բիլբաոյի դաշտում 3-0 հաշվով, դաժե վատ մարզավիճակում գտնվող Մադրիդով, այնպես որ Բարսելոնան դեռևս բարդ մրցակից չի հանդիպել այդ մի խաղով, եզրափակչում կլինի իր մրցակիցը բարդ, կլինի Մադրիդը թե կլինի թե որ մի Մադրիդը չգիտենք, հույս ունեմ կլինի Ռեալ Մադրիդը եւ կարծում եմ որ կլինենք Ռեալ Մադրիդը եւ կլինի Կլասիկո այս կիրակի։ Մաղթում եմ բոլորիս լավ խաղ, լավ հանդիպում, հաճելի դիտում եւ թող հաղթի ուժեղագույնը, կարեւորը արդար առանց մրցավարական միջամտության։ Առաջի խաղը սկսվեց, գնացինք, ես Ալենն էլ է մեզ միանում, սպասում ենք Ալենին ու սկսվեց Մադրիդյան դերբին։ Առաջին իսկ խախտումն ենք վաստակում։ Ջուդ Բելինգեմը, ես որ ասել եմ, ի դեպ խաղի լավագույն ֆուտբոլիստը լինելու է Ջուդ Բելինգեմը։ Նախորդ անգամ ես Գոնսալոյի դուբլը գուշակել էի։ Ինքը հետրիկ արեց տուգում, բայց հետրիկ անելու համար պետք է նախ առաջին դուբլ անել։ Ալենը մեզ միանում է եւ ասեք ձեր հաշիվը։ Ի՞քիչ է արիսն։ 2-1։ Հաշիվ։ 1-2։ Ովքեր են գոլ անելու։ Գոնսալո Գարսիա եւ Ռոդրիգո ասել է, չեմ ուզում ասել։ Ֆեդե։ Ֆեդերիկո Վալվերդե։ Ու հենց Ֆեդի մեծ շտրաֆից առաջին իսկ րոպեից, այո, անդրադարձ է։ Na festa do fim de semana. Չեք ասես բան։ Ես Ես ասել։ Ես ինչ էր ապե։ Մորես արև։ Ասես բան հորս արև։ Ապե, ես ինչ է։ Ես ինչ էր։ Ես ինչ էր։ Ու մայկենա հաքս։ Ֆեդերիկո։ Ու մայկենա հաքս։ Ու մայկենա հաքս։ Ո՞վ է։ Էլի ո՞վ է։ Որ ես ինչ արեց ապե։ Ապե, էսի ոչ Ինչ էր, Ռոբերտո Կարլոս էր էսի։ Ֆեդերիկո Վալվերդե, Ֆեդերիկո Վալվերդե։ Ես չեմ գալի արա, ես ինչ գոլ է։ Ջուտի խաղ, ապե, ամենահետաքրքիրը ուժը եղել է։ Oh my god։ Ֆեդերիկո։ Պետք չկա սենց բան ընկեր։ Ինչ գոլ արեց ապե։ Ուժը MVP։ Չեմ ուզում խաղեն։ Ես ինչ արեց ապե։ Ես պիտի 90-ին խմբեր գրեին գար, ափսոս էլ է։ Դեմից չի դզում։ Հաստատ ավել լավ բան չի լինելու է։ Օ, Ջուդի։ Գալերին լցեց։ Խախտումը վաստակել էր Ջուդը, իմ համար MVP-ն, ով որ ասել եմ։ Լավա հաուսը մի չկա, ապե։ Բարսելոնա որ խաղում էր Ատլետիկո Մադրիդի հետ, Կոկեն էդ ինչ վատ էր խաղում, արա, էդ ինչ վատ Կոկեն էր։ բերեց գոլը, չէ՞։ Չգիտեմ, բայց Կոկեն խայտառակ վատ մարզավիճակում է իմ համար։ Արա Լյորենտեի ու Ֆեդի նման խաղացողներն էս տղեկ են, որ ասենք միշտ պիտի սաստավ խաղան։ Ոնց մի թմում երկուսը։ Այդ իմ Օ լրփի ծնունդն է, շան թուլա բայնա։ Որ Ջուդ ինչ լավ ֆռաց։ Լավն է, արա, Արես շատ լավ ինտերսեպտ պաշտպան։ ունի։ Ոու։ Ինչ անում Ջուդը։ Ֆեդեն կրեց արագությամբ։ Հետենցը Ֆեդը հորս որ ապա գնդակը կորցնում է։ Հələ հետևից է ուշ լինում է, բայց մեկը հասնում է արագությամբ։ Ընկած չներ, կդներ կնան։ Ընկնում էր արդեն։ Գոնսալոն Ջուդից ցածր է խաղում։ Ես որ դաժե Ալոնսոն ասաց, որ Գոնսալոն ավելի շատ է պաշտպանվում։ Մենք ամբողջ թիմով ենք պաշտպանվում։ Նամյոկ ում էր։ Ում կլինի տենաս։ Գոլերից ուրախացողին։ Գոնսալո, ուտեմ ես քո պրեսինգ, արա։ Գոնսալոյի պրեսինգ ինչ լեվել լավ է։ Կենդրիկը սենց բրես ինչ է, մնի խելացի չէր անում։ Հա։ Էնի Մարիանո էր։ Ուղիղ անջտեց վազում էր վրեքները։ Ալե Կարերաս, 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 Վինիսիուս գնա, Վինի, Վինի, Վինի։ Ալե շուտ արա։ Ռոդրիգո։ Վինին խիչ տվեց։ Գոնսալո։ Ռոդրիգո, ես քո Կարերասը կոնտր ստեղծեց, ապա Ռոդրիգոն չլեց, ադին տեսար մնացած։ Ճիշտ նուրբ խփեց, վախցած։ Նայ ապ ինչ է անում ուղղակի։ Հետո էլ Կարերը։ Հա, տվին ջարդին, Ռոդրիգոն վեգար, ես գիտե Վինին է։ Այս ինչ գոլ արեց ապրել։ Նակլ էր, է։ Նակլ power shot էր։ Կպավ է դեռին։ Սորլոտը բացեց։ Արա Սորլոտն էլ է կպել։ Ես այդ մոշնեսի վրա եմ զարմանում, ոնց կարող մարդը ուժեղ խփի։ Էսի մոշնի սեյվ էր, այսի Տիբոշա։ Լավ խփել էր արա։ Հա, Օ, Վինին կերավ։ Ինչ լավ է այդում արած դանդաղ, բայց այդում տանում է։ Ծայրը։ Այ ապրես, ծայր։ Կուրտիշը։ Առաջի խաղակեսն ավարտված է, հաղթում ենք Ատլետիկո Մադրիդին, գեր ֆանտաստիկ, անմարդկային, անհավանական եւ անսպասելի գոլի շնորհիվ Ֆեդերիկո Վալվերդեի։ Խաղի լավագույն ֆուտբոլիստ միանշանակ Ֆեդերիկո Վալվերդե առաջի թայմից հետո, լավագույններն էին նաեւ Ռուդիգերը, Ջուդ Բելինգեմը ու Կուրտուան։ Համաձայն ես։ Իսկ վատագույնները Վինիսիուս, Ռոդրիգո, կարենք ստեղ Կամավինգայի, մնացած ֆուտբոլիստներին, որ չնշեցինք լավագույնների մեջ, իրանք ավելի շատ մոտիկ էին վատագույնին, դաժե քան թե լավագույններին, միջին խաղ է դաժե չէին խաղում, ավելի շատ վատն էին, քան թե Գոնսալոն միջին։ էր լավը։ Հա, Գոնսալոն էր լավը, մեկ էլ համատած, որ միջին էր, ոչ լավն էր, ոչ վատը, նու օգտակար, Պեսան պրեսինգ։ օգտակար ֆուտբոլիստ էր, լավագույններից չէր, ոչ էլ վատագույններից էր։ Որտեղ Սորլոթը բայց կարող էր 1-0, 1-1 սարքեր, ապա ես չգիտեմ ոնց չխփեց, այդ Նավեսը շատ լավն էր։ Չնայած շատ կոպիտ է ասել, իսկ թվում Ատլետիկո Մադրիդը ոչինչ ցույց չէր տալի, բայց պրինցիպի Ատլետիկոն վատը չի այդքան, բայց մենք ենք էլ իրանց թույլ տվել, գնդակ իրանց տվեցինք ու իրանք սկսեցին մեզի Մենք սեղմել։ կոնտրի վրա ենք խաղում ախպեր։ Գոլից հետո ու մի 20-րդ, 25-րդ րոպեից հետո։ Բայց մինչև այդ չէինք թողում, որ իրանք մեզի գնդակով ոնց որ անկարեին։ Բայց հիմա մենք գնդակը տվել ենք իրանց, հույս ունեմ երկրորդ խաղակեսում գնդակը կվեկալենք ու կփորձենք մեր թարմ ուժերով մի հատ խփենք, հետո նոր կարելի է մտածել արդեն գնդակը պահելու մասին։ Ես չեմ գուշակի մի ֆուտբոլիստի արդեն, եթե ես իմ հաշվի ասեմ, հետո մնացել է այնտեղ գոնե Գոնսալոն կամ Ռոդրիգոն խփել, որ դուս գամ որ մի հատ գուշակել եմ, բայց Ռոդրիգոն Ռոդրիգոն կարող է այսօր խփել։ շատ վատն է, ախպեր, կարող պաստար Վինի խփեր, ախպեր։ Ինքը вообще գլուխը չէր բարձրացրել, դեպի ներքև էր նայում։ Մաղթում եմ լավ խաղակես երկրորդ թայմում, հաջողություն մեզ։ Ստեսություն։ Հալա Մադրիդ։ Երկրորդ խաղակեսը սկսվում է, գնում ենք հաղթելու եւ գնում ենք Էլ Կլասիկոյի հետևից։ Vamosito, vamosito, mamacita, papacita, Simeonita։ Գավաթի խաղ է, Ատլետիկոն պաշտպանություն չի կողում։ Ու եկե ասել են Սաուդյան Արաբիայի, Իսպանիայում չեն։ Հա, ուժը դեղինի վախտն է գալի։ Կարրասին էլի եթե ինչ։ Կարրասը Սիմոնեի վրա խախտում է անում, նայ Կարրասին ենք ասում, որ Կարրասի դեղինի վախտն է։ Ասում Prime Ռուդիգերը մի տեսակ հապե։ Այս ինը Ռուդիգերն է, որ Champions League կրինք իր հետ։ Հա։ Լորենտեն Գուլյատ է այսօր հիմա։ Երկրորդ թայմ Լորենտեն Ուրդեուզի խաղում է արդեն։ Իդեալական։ Կամոն երկրորդ թայմ լավն է։ Վինին երկրորդ թայմ վատն է։ Ես ասում երկրորդ թայմ, առաջինում էլ էր վատը։ Առանց Ատլետիկո Մադրիդի դեմ արդեն երկրորդ խաղն է վատ է խաղում։ Սիմեոնեի դեմ չի կանում խաղա։ Մենդի ախպեր։ Ռաուլիտո։ Ոնց Ռաուլ կդնեի տղոս անունը։ Ես է։ Ռաուլ Սողոմոնյան։ Ինչ պասեր։ Գոլասո Ֆեդերիկո Վալվերդե MVP։ Գուշակել ենք Ռոդրիգոյի գոլը։ Էսի խփում է Էսի դու Ատլետիկո։ գուշակել։ Էսի Ատլետիկոյին գուշակում է։ Խփում է։ Ֆեդե Մեկը MVP։ քեզ մեկին։ Ֆեդերիկո Վալվերդե MVP։ Ֆանտաստիկ պաս է։ Ռոդրիգոնը շատ, մեջքը շատ սիրուն դրեց ու մեջքը շատ սիրուն օգտագործեց, բացի դնելը ֆանտաստիկ էր Ռոդրիգոն, հալալա։ Ես առաջի թայմ Ռոդրիգոյին վատագույնների մեջ էի դրել գոլի դրվագը հարամելու համար, իսկ գոլից, իսկ այստեղ ինքը դուրս է գալի վատագույններից, գալիս է միջին որակի, դաժե եթե լավ խաղա հիմա, արդեն կարելի է դաժե MVP-ների մեջ դնել։ Շատ լավն էր է պասը, շատ։ Ատլետիկոն գավաթներում լրիվ ուրիշ ձև է խաղում, որովհետև ինքը միավորի հետևից չի գնում։ Իսկ ստեղ ինքը պտի ուզի չուզի, ինչ որ արդյունք փորձի ապահովում։ Դե Նիչայից էլ է գոլ նում, ջոգում եք։ Ընդ կարող է մտածի, լավ, 90-ի կողմերը մի քիչ կսխմենք, գոլ գա։ Իստեղ ինքը հաղթանակ է իրան պետք հաջորդ փուլ անցնելու համար։ Դրա համար Ատլետիկոն միշտ ավելի վատ է խաղում գավաթների խաղում։ Ու մենք միշտ գավաթներում ենք անում Մադրիդի դեմ լավ խաղանք ավելի։ Դրա համար է ես էլի շանսերը մեր բարձր է, դե թե չէ միշտ Ատլետիկո Մադրիդի դեմ 50-50 է մեր շանսերը։ Վինիսիուս Զամեն, ապե, Վինին արժանի չի։ Գոնսալո պաշտպանությունում էլի։ Վինիսիուսը բացի կոկեին կորպուսով կրելուց ոչ մի որ քուտ բան չի տվել։ Хорошо. Симеоне. Навес. И один отыграли. Сёрла. Ну невозможно. Если подача идет в точное Էլի կարասի վրից։ Если он выбрал нужную позицию, невозможно его остановить. Александр Сёрлот тут же отыгрывает один мяч. Забивает. Վինիսիուսը խաղալը տենանք։ Թողեց Վինին, ապե, թողեց Վինին։ Վինիսիուս ու Կառոս։ Վինի, Կառոս, երկու մեղավորները։ Ասացոնը չէր կարող այսօր։ Ասեցի էլ Մենդի պիտի մտնի էլի, ապե։ Կոկեն չհանեիք էլի, հազիվ մեծ վատ խաղ։ Հարյուս չկա։ Չգիտեմ, տրամոն է։ Ձախ եզրը շատ թուլ է։ Նույն փրկեց Կառոս այս անգամ։ Լյորենտը ին գլխով կրում է Ռոդի բանը, Գոնսալոն։ Մենակ են ու գլնա, ապե։ Մենակ մի Կառոսի վրով են գալի, ուրիշ բան չեն անում։ Ֆեդե, ապա իդեալական խաղ է խաղում Ֆեդեն։ Մենդի մտնում արա, ես գուշակ եմ, ապե։ Ես ունեմ ոչ Ասենսիոյի տեղ էլի։ Դե տեսա նայ, ապե, Կարվախալ է մտնում։ Չուամենին էտա կենտրոն։ Արա, ճիշտ է։ Կարվախալ ունենք սա։ Իդեպ արդեն Ռոդրիգոյի ծնունդ է, Ռոդրիգոյի ծնունդի օրը գոլ հանեց։ Մեր մոտով գոլ։ Մեր ժամանակով, ընդ էլ Ռոդրիգոյի ծնունդը չի, Ռոդրիգոյի ծնունդը խաղից հետո կլինի։ Սաուդյան Արաբիան մի ժամով մեզնից հետ է։ Օլոլա։ Վայ, արա, Ասենսիոն հանեց, լավ չի։ Պաշտպանով է խաղալու։ Ռուդիգերն է մեռավ, ապե։ Առանց կենտրոն 22։ Ռուդիգերն է։ Կենտրոն պաշտպան են խաղում։ Առանց կենտրոնը- Կարերաս։ Չէ, չէ։ Հա, Մենդին ձախից։ Բայց խի։ Տրավմա երկուսն է։ Հա։ Բայց հիմա առատ է ձախ եզրով կարող մի բան անեն։ Իրեք ձախ պաշտպան մի եզրի վրա։ Մենք արդյոք Կամավինգային փոխարինելու վախտը չի։ Շատ ռիսկային բաներ է անում։ Մենդին, Մենդին, Մենդին։ Здорово! Фран Гарсия, как это все заработало? Менди подключается. Այ Մենդի։ Վինին ինչ վատն է այսօր, արա, ինչ անբախտ է այսօր։ Ապա գիտես ում է Ասա անելու։ Ասա այդ։ Գիտես ում է անելու։ Հա։ Գոնսալոն։ Ապա ասում եմ, եթե հանեց, կրվելու ենք։ Պետք է Վինին անի։ Գոնսալոն անելն է։ Եթե Վինին անեց, ասում հալալ է։ Ապա Գյուլերը անցած ասիստ արեց Գոնսալոն, պետք է մնա։ Օրա տղա է, արա։ Այո։ Տղա ես դու Ալոնսո։ Էլի կփրտել։ Տղա ես դու Ալոնսո։ Վինիսիուս ձենդ կկտրես կդուզ գս սրաբդ քաշի։ Վինին է սուլում, եւ Ֆեդեն ծափը տալի։ Ձեռը չսխմում։ Բայց ձեռը չես սխմում, ասում էր արագ գալում չի։ Փրփեցի, էդի մի լսեք դուք։ Գարսը ցույց տվեց ստացել։ Ասում էլ, արա, ասում էլ, լսում ես սուլոսն է։ Տղա է։ Լսում ես սուլոսն է, ասում է, սուլում է։ Բայց լուրջ խի չստացավ դերին ապե։ Ով։ Ալոն Սիմեոնը։ Ստացավ։ Տվել են Սիմեոնին։ Նոր տվին։ Հա, տեսա։ Ինչ որ Վինի։ Դերին տվեց, ասեց էլի Վինի, ուժը տվեց Վինի։ Դե եկեք 7 հատ ձախ։ Ապե դու կամ 7 հատ ձախ։ Որտեղ ձախ պաշտպանները վերևն էին, ընկեր, հիմա Ջուդն էր ձախ պաշտպան խաղում։ Ֆրանը խին դե չի պահում։ Ոնց թողեց Ֆրան, էլի կողմ անցնի։ Սեբալյոսի ժամանակն ուշացած է։ Չունի է Ֆայնեսի բերկա։ Էս ինչ իրոն է։ Ռոդրիգոն էլ լավ հալալ է։ Ու Կամավինգան։ Սաղ ճիշտ ժամանոներ է։ Չուամենին։ Ես ինչ անես Չուամենին, մորս արել։ Արի Լորենտենը ապ է սաղանում սրանց հիմա։ Ֆեդերն է իրանց, էլի, երկու Ֆեդեների խաղն է։ Ինչ արել։ Ռամոս Ռուդիգերը, ապ է, սենց նրանք են մենակ։ Մենդին ոնց կերա որ արագությամբ դիրքային է։ 4 հատ, 5 հատ զախլիկ կա դաշտում։ Готовится бить Беллингем. Нет, все-таки решил сделать передачу. Мастандуоно забегает. Вальверде, Вальверде. Прострел. Մենդի, բլի։ Հետ, Մենդի, հետ։ Չուամենի։ Մեկ կամիգան չկա, չեն թռնում վրեն։ Լավն է, Մենդին էր միամիտ։ Ահա։ Что он здесь на поле. Нет положения вне игры. Мяч прилетает ему. Հոյռած է, բայց։ За его спиной Վայ, վայ։ Հետ, արա դե հետ։ Ջարդի Հետ։ ոտերը։ Սեբա։ Հետ, հետ։ Հետ, մաստի, մաստու, տու, տու, հետ գնա արա 20-ը 20-ի դեմ։ 39։ Արա Գոնսալո այդ մեռել է, ապ է Գոնսալոն։ Չուտը բայց ինչ լավ հետ իջավ, հենց սկսեց հետ խաղալ։ Հա։ Ինչ պաս, ով էր ապ այդ պասը։ Լեոնե։ Ալմադան էր ինձ թվում է։ Էլի Լյորենտե ապ, էլի Լյորենտե ապ։ Օրեսի մեր թիմում էր ապ։ Չէ, Լյորենտեն չի ապ, չէ Լյորենտեն է։ Չէ, Ալմադան է։ Ապ ասի Ալմադան ասեն սպասեր տալի։ Нужно уже навешивать или что-то придумывать. Льоренте пошел дальше к штрафной. Слева Ջուդի։ Նա, նա։ Победа։ Ֆինալ El Clasico, բայց սպասում եմ պոստը գցեմ։ Հաղթում ենք Մադրիդյան դերբիում, կարծում եմ արժանի ենք, շատ բարդ հանդիպում էր, ոնց որ ես ասել էի։ Մենք 2-0 հաղթում ենք, բայց գնդակ բաց թողեցինք եւ խաղը շատ-շատ բարդացավ մեզ համար։ Միանշանակ Ատլետիկոն պայքարեց, ես սպասում էի, որ Ատլետիկոն կպայքարի, բայց կպայքարի պարտվելով, որովհետեւ սա Լա Լիգա չի, սա գավաթի մրցաշար է, որտեղ որ Ատլետիկոն ավելի թույլ է, քան Մադրիդը, եւ իր խաղաոճը չի կարող լինել նույնը, ինչը որ կլիներ օրինակ մրցաշարում Լա Լիգայի։ Իսկ այստեղ ինքը պետքա ստիպված փոխի, որովհետև մեկ խաղում է պետք է արդյունքը ապահովել։ Ամեն դեպքում գուշակել եմ հաշիվը, գուշակել եմ գոլանողներից մեկին, իսկ մյուսի մայքեն եմ հագե պարզապես Ֆեդերիկո Վալվերդեն անհավանական ֆանտաստիկ գոլի հեղինակ դարձավ։ Շնորհավորում եմ բոլոր մադրիդիստաներին եզրափակիչ դուրս գալու կապակցությամբ։ Հալա Մադրիդ, ինադամա, գնում ենք կլասիկոյի հետևից, կլասիկոյին հալա լինելու այսենց ռեակցիա, ձեզ դուր եկավ ռեակցիան թե ոչ, գրեք մեկնաբանություններում։ Կհանդիպենք Էլ Կլասիկոյի ժամանակ։ Խաղի լավագույն ֆուտբոլիստ Ֆեդերիկո Վալվերդե, վատագույն Վինի Ջունիոր, խայտառակություն Վինիսիուս, ուղղակի խայտառակություն։